Իսակով պողոտայի բոլոր երթևեկելի հանգույցների շրջադարձային մասերում ավելացնում ենք նոր կանաչ հատվածներ։ Միայն այսօր Իսակով պողոտայում կտնկվի շուրջ 500 ծառ և մի քանի հարյուր թփատեսակներ, ինչպես նաև այս տարածքների մեջտեղի մասում կլինեն այսպես կանաչապատ կղզյակներ և մենք առաջի անգամ օգտագործելու ենք մայրի տեսակի ծառատեսակը։ Անցած շաբաթ օրվանից մինչև այս շաբաթ Երևան քաղաքում այս գծային տնկարկների մասով, փողոցների ձևավորման մասով տնկվելու է 1000-ից ավելի արժեքավոր և գեղազարդ ծառատեսակներ։ Շաբաթ օրը կմեկնարկի Դավիթ Անհաղթ զբոսայգու ավարտված մասի վերահինման աշխատանքները, որին ներկա կլինի նաև Երևանի քաղաքապետը, հյուրեր և ցանկացողները կարող են մասնակցել քաղաքային ծառատունկին։ Մենք տարեց տարի բարձրացնում ենք մեր աշխատանքների նշաձողը։ Նման տեմպերը անհրաժեշտ է պահել, որպեսզի լրացնենք այն 25 տարիների ոչինչ չարված աշխատանքը, որպեսզի Երևանի կանաչ ֆոնդը ավելացնենք, գեղեցկացնենք և դարձնենք հրապուրիչ և հարմարավետ Երևան քաղաքը մեր երևանցիների և Երևանի հյուրերի համար։